Pan Marchian, când vor duc iscizbane, hoseți sadran chimasin, hișeți nelov, vor da, stumneli sadran, zeva kirpet, azganjovom. Amendep cum, et sadran chi contextul naiv, când ar fumer te duchinci, ambioni motiți, amendep cum, otețac, sasun Mikhailyani, n-ai de cum vor ai bara pașarov, hopar, evailan, mecberem, sasun Mikhailyana, ihe dașna ghițe, chierel, ev ghiteic, vor ai pisi bara pașarov, materim nelihet, hosume. Duc incimot, e ca Sasun Mikhailyan în sa, mechel că hântrem, Andra Darnak, e sa ce gorsim cheruit să hedac trum, hara că vei ce hartman hed capat, și șanțean e sa hagățin. Ștura calem, parza vor, marcea peti ierutit seto, ne-a ierutum, il bolor zinanoce, il unesas ambo zinanoce, octa gorseț, artaras ne lubr nuțiune. Aracine vor ies în ce ambioni motiți araci genații, e vor ies destul vor marte. Uzmerește șof, hepiși și zerchi zverțreți, nimă vera ca să ca vorinți ambioni mod, hricți, cam ci de mince, nu te vieze za ancherțe mason, amenei în ancherțe. E ce îmi spase, o să asumi că nu ești hepi. Vor spase, inclin ce era să-mi hepi. E scrus apei, e harvați. E șeif pe aracine. Vede scrus apei. Voi mai și geste, tu inza era gluhat că țăfem, vizat că cătrem, asigur, ne manhai traducțiune, brnucean, brnucean paunacoh, ձևակերպումներով խոսք է եղել, չէ՞։ Հետո մարդը վերակացել ուղի գալիսա դեպի ինձ։ Իմ միտք առաջին եղել այն, որ ես ամբյոնի մոտ չմնամ, որ ինձ չհրմշտեն, կցեն, որ ես ամբյոնից կարճեմ եւ այլն եւ այլն, որովհետեւ դա իմ կարծիքով շատ վատ տեսարան էր։ Բայց ես չեմ կանխատեսե մյուս տեսարանը, որ կարող մյուս տեսարանը։ Ես դուրս ես որ ինքը արդեն տեղից շարժ գալցել առաջ, անգամ իր հետևից էլ էլի մարդիկ էին գալիս։ Իրան կանխելու համար։ Նոր ես ամբյոնից շարժվել եմ առաջ։ Այսինքն, վարչապետի այդ մանիպուլյացիան այն է, բայց չի աշխատում, որովհետև մարդիկ ունեն աչքեր, որ աստված տվել է մարդկանց։ Եվ կա YouTube, որը գիտությունն է տվել մարդկանց, մարդիկ կարող են նայել դա։ Հետևաբար ես դուք ինչի գնա, որ դուք այդտեղ կանգնեիք, թող գարձել այդտեղ խփեր, բան է, ճիշտ էք ասել։ Հետա գիտեք մոտավորապես որ նա բան է, victim blaming կա միջազգային տենց բանկա էլ, այսինքն Զոհին սկսում են մեղադրել, որ միգուցե ինքը տենց ոնց որ ինքն է մեղավոր, որ ինքը զոհ է։ Այն հայտնի անեկդոտ կա, որ ասում է մեկի տունը գող մտած են լինում, դատավորը հարցեր է տալիս, ուզում է գողին պաշտպանել, էլի։ Ասում է կողպեք ունեիր, ինչ որ փակ ան, դե ասում է կար, ժան գոտած էր, տենց բան, պատուանները փակ էր, ասում է, դե ասում է ինչքան իշմ եմ փակ էր, բան ասում է երթի կտել էր, փակ էր, չենքան հարցել, ասում է այ հայերի դատարան, ես գողը հեջ մեղ չուներ։ Հիմա այդ պատմությունը ինչը անկեղծ եմ ասեմ, ինձ տհաճ է, ես նորից սկսեմ։ Ես պատմել եմ մարամասն, թե ինչի ամբյոնից շարժվեցի դեպի Միքայելյանը, ասենք։ Ոնց պետք է ես մտածեի, որ ասենք նման բան կարա լինի։ Հաջորդը հանակվեի մասով։ Ճիշտն ասած, որևէ ձևով ժամանակ չեմ ունեցել խորանալու, մեզ մոտ Տարոնա Սիմոնյան զբաղում մարամասն տարբեր հարցազրույցներում անդրադարձել է, եթե իրան դիմեք ավելի մարամասն կպատասխանի, ես կարող եմ ասել հետևյալը, որքանով որ ես գիտեմ։ Հանրակվեն չեղարկելու միակ հնարավորությունը ազգային ժողովի հանրակվեր ավելու վերաբերյալ որոշումը պիտի չեղարկի խորհրդարանը։ Չնայած կան իրավաբաններ, որոնք կարծում են, որ դա հնարավոր չէ, տարբեր կարծիքներ կան եւ դա կարելի է անել միայն ՍԴ-ի միջոցով, ՍԴ դիմելով եւ հակասահմանական ճանաչելով, ես գտնում եմ, որ խորհրդարանը կարող է ինքն իր որոշումը հետ կանչել։ Այսքանը։ Եթե կնախաձեռնեն, կգրնի նախագիծ, կկարդան, կկարծիք կասեն։